Պարոն վարչապետ, պատերազմից հետո բավականին շատ է շահարկվում մեր ունեցած զոհերի թիվը, ակնհայտորեն ուռճացված տվյալներ են հրապարակվում, եթե կան թարմացված տվյալներ մեր ունեցած կորուստների վերաբերյալ, ես խնդրում եմ ներկայացնեք, որպեսզի հնարավորինս քիչ շահարկվի, ես շահարկումներից եւս փորձենք հուսաբերել։ Շնորհակալ եմ, պարոն Մուրճյան, հարցի համար։ Այո, կա այդպիսի խնդիր։ Իհարկե, եթե անկեղծ ասեմ, շատ ծանր է զոհերի թվաբանություն անել, որովհետև ամեն զոհը, ամեն զոհի առկայությունը ծանր է, և այստեղ որևէ թվաբանական վարժությունը շատ ծանր է և տեղինք է, բայց այն ու ամենայնիվ, ես հասկանում եմ, որ նաև պետք է հանրությանը տալ տեղեկատվություն։ Կարող եմ ասել, որ այսօրվա դրությամբ մահվան վկայականներով հաստատված, ինքնությունները պարզված, մենք ունենք 3621 զոհ և անհետ կորածների ցուցակում ունենք 321 մարդ։ Միևնույն ժամանակ մենք ունենք ԴՆԹ հետազոտման մեջ գտնվող 201 մարմին կամ մասունք, և մենք ունենք ավելի քան 100 նույնականացված մարմին, որ նույնականացվել են կոնկրետ հարազատների հետ, բայց հարազատները ինչ-ինչ պատճառներով, տարբեր պատճառներով առայժմ հրաժարվում են ընդունել այդ փաստը, չհասկանալի է, մեր շատ հայրենակիցներ հավատում են, որ իրենց հարազատները ողջ են, երևարված են, կան ընտանիքներ, որոնք չեն վստահում ԴՆԹ հետազոտության արդյունքներին, և իրենք իրենց նախաձեռնությամբ արտերկրում նախաձեռնում են ԴՆԹ հետազոտություն, չնայած մենք պատրաստակամություն ենք հայտնում նման դեպքերում պետական միջոցներով իրականացնել, բայց կան դեպքեր, երբ որ ուղղակի ասում են, որ թողեք մենք մեր, որպեսզի մեզ համար ամբողջ պրոցեսը լինի հսկողության տակ։ Այսպիսին է վիճակագրությունը, և եթե մենք այս վիճակագրությունը այլ բան չփոխվի, որևէ բան շատ դժվար կլինի, շատ դժվար է պատկերացնել, որ կփոխվի, ինչպես և նախկինում հայտարարվել ենք, մեր զոհերի թիվը կլինի 4000-ի կարգի, ներողություն է արտահայտությունը անելու համար, պլյուս մինուս 50, էլի ներողություն այսպիսի բառերով խոսալու համար, և ես խնդրում եմ, որ մենք մեկ րոպե լռությամբ հոտնկայս հարգենք մեր բոլոր զոհերի հիշատակ։ Շնորհակալություն։